Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ժողովի մեծարգոր նախագահ, հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ մի տեսանյութ լսենք, այս պարագայում, որտեվ չենք կարող դիտել, գործող անձինք նաև այդ թվում մեր հարգարժան գործընկերներն են, ընդդիմադիր, և կարծում եմ, որ այստեղ հիմնական ռեպորտաժը, որը պատրաստվել է նաև ընդդիմության հետ սերտ կապակցված 5-րդ ալիքի ռեպորտաժն է, ես ուսում եմ դա լսենք ուղակի և նաև ամփոփենք այս վերջին մի քանի րոպեների խոսակցությունը։ Տեսանյութը սկսվում է Սամվել Չարամանյանի երթման արարողությամբ։ Անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, շնորհավորելու շատ բան չկա է, ծանր պատասխանատվություն է դրված նրա վրա, սակայն արցախցիները ցույց տվեցին, որ իրենք բոլորը Արայիկ Հարությունյան չէ, սա արդեն 5-րդ ալիքի մեկնաբանն է, ու չեն թողնի, որ Հայաստանի իշխանությունը կատարի Ադրբեջանի առաջ ստանձնած պարտավորությունը։ Կարող եմ ափսոսանք հայտնել, նորմալ է, որ ինքը ափսոսանք հայտնեց, որ Արայիկ, սա արդեն պարոն Մամիջանյանն է, եթե պատահաբար ձայնը ճանաչեք, ես ձեզ կօգնեմ։ Սովորաբար հայ ազգը ինչից ուրախանում է, Փաշինյանը դրա վերաբերյալ ափսոսանք է հայտնում, դա ակնհայտ է։ Արցախը տանք հանգիստ ապրենք, կեղծ թեզը շրջանառության մեջ դրած Հայաստանի իշխանության խաղակարտերը խառնել է Արցախի քաղաքական վերնախավի փոփոխությունը։ Շատ փորձագետներ արձանագրում են, որ Արցախը վերագտնում է իր ինքնուրույնությունը, նորից դառնում է գործոն, որի հետ ստիպված են լինելու հաշվի նստել։ Արցախը միշտ եղել է գործոն, Արցախը որպես Արցախ։ Սա էլ պարոն Օհանյանն է, եթե էլի անկարգայնը ճանաչվել է։ Արցախի անվտանգության երաշխավորի իր պարտավորությունից հրաժարված Հայաստանի իշխանությունը աչուձախ հավատացնում էր, թե Արցախը դաշնակիցներ չունի։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը առնվազն մեկին տեսնում է։ Աշխարհակաղակական դերակատարներից երևի թե, ինչքանով ես եմ հետևել, միայն Ռուսաստանի դաշնությունն է, որ որևէ բացասական արձագանք նախագահ Շահրամանյանի ընտրությանը չի արել։ Այստեղից կարող ենք առնել հետևություն, ինչքան էլ իշխանությունները փորձեն քարոզել, տարածել, թե Արցախը չունի դաշնակիցներ, Արցախը ունի դաշնակիցներ, եւ դա տեսանելի է թե հրապարակային, եւ թե իհարկե ոչ հրապարակային հայտարարությունների եւ ելույթների հետ կապված։ Արցախում իշխանությունը հայրենասերներինն է, ոգևորված է ընդդիմությունը, իսկ Հայաստանում Հայաստանի եւ պատիվ ունեմ խմբակցությունները վստահեն, ինչ կատարվում է Արցախ։ Պարոն Օհանյան, ձեզ ենք լսում, խնդրում եմ, գոնե ձեզ լսեք, ձեզ ենք լսում հիմա։ Պարոն Օհանյան, պարոն Մինասյան, հիմա ավարտում ենք, ես իմ ձայնից հետո ձեզ կտամ 2 րոպե։ Ձեզ ենք լսում, ի վերջո հարգեք ինքներդ ձեզ։ Արցախը պիտի դիմանա։ Թողեք, մի րոպե, պարոն Մամիջանյանն է խոսում, լրություն։ Պարոն Կոնջերյան, պարոն Կոնջերյան։ Լրություն, պարոն Մամիջանյան։ Հա, ինձ թվում է պարզ է, ամեն ինչ։ Դու այդ ավարտենք, էլի, խնդրում եմ։ Ինձ թվում է պարզ է, կարծում եմ դրա կարիք չկա։ Հիմա այս պահին միակ փաստարկը ժամանակի կարճ լինելն է։ Մնացել է մի քանի վայրկյան։ Ես խոստանում եմ, հարգելի գործընկերներ, հա, ես խոստանում եմ, տեսնում եմ, դուք էլ չեք կարողանում ձեզ լսել, որովհետև դաժանը, բայց ես ձեզ խնդրում եմ, այո, պարոն Մինասյան, խիչ եք թողում լսենք պարոն Մամիջանյանին, թողեք մի հատ լսենք, մարդը բան ասում, ի վերջո հարգանք ունեցել։ Քանի որ ընդդիմությունը ամենքերբ չի ուզում, որ մեր հերոստատիտողները լսեն, թե իրենք ինչեր են ասել, ես մեր սիրելի հերոստատիտողներին առաջարկում եմ, այս տեսանյութը կա, այս տեսանյութը ամբողջությամբ ցույց է տալիս մեր սիրելի ընդդիմության փաստարկների ողջ բերճանքն ու թշվառությունը, Ղարաբաղի հետ կապված, վերջին իրադարձությունների հետ կապված, իսկ այստեղ հնչեցրած ձեր ելույթները, հարգելի գործընկերներ, այդ գավառական սենտիմենտալիզմի տրամաբանությամբ ես առաջարկում եմ վերջ տալ, որովհետև ինչպես մեր գործընկերները ասացին, հարգելի գործընկերներ, ժամանակը ցույց տվեց, որ հողատունել եք դուք, դավաճանել եք դուք, կապիտուլյանտել եք դուք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, Եթե դուք ցեն շարունակեք, մենք ուղղակի մի որոշում կկայացնենք, որով իսկ կարողա լսեք միջուղին։ Դե հիմա կառնակարգը հարգեք, նստեք կամ դուրս եկեք նախ։ Երկրորդը, բայց դուք էլ պետք է չասեք, թե հարգելի գործընկեր, հարգելի գործընկեր։
Nes chi vor zer bolor yelutnera misht varkyana lranalum pes datharume. Yete duk naman kerp sharunakek, yes ugaki amen jama avartvelits heto bartsakhosnere mikrofonere kanjatem. U vstayesnumem zes dranits ndimutsuna chi shay. Pan Minasyan mi enthatek ints, mi enthatek ints. Ես ձեզ ընդհատել եմ, բայց երբևիցե որևիցե մեկի միկրոֆոնը չեմ անջատել, կարող մի անգամ կամ երկու անգամ ա եղել այն ամենալարված իրավիճակում։ Մշտապես ես թույլ եմ տվել ընդդիմության։ Օրինակ պարոն Վարդանյանն ա սիրում շատ երկար խոսել, դուք պարոն Վարդանյան, դուք հազվադեպ որ խոսում եք տենց ա լինում, պարոն Օհանյանը, դուք պարոն Մինասյան, ես հասկանում եմ, որ Աստվածի միակ փաստարկը այն է, որ ժամանակը ավարտվել էր։